Bunun vasıtasını kanlısın mı? Aslında mı? Pardon. Tekme canı mı? Kanlısın mı? Aslında mı? Tekme canı esin ki az kanı mı? İnce polar Fransızlara padastanı. Երկու հազար տասնութ թվականի հոկտեմբերին Երևանում, հիմա արդեն հայրաքաղաքում, Գյումրու Բեռլին Արտ Հոթելում տեղի ունեցավ Ռենե Հովիվյանի կամ ինչպես Ֆրանսիայում են ճանաչում Ռենե Հովիվի ծաղրանկարների ցուցահանդեսը։ Հայաստանում Ռենեին քչերն են ճանաչում, բայց նրա գործերին աշխարհն է ծանոթ։ Ռենեն բոլորիս հայտնի Չիպոլինո մուլտֆիլմի հերոսների ծաղրանկարիչներից է։ Ցեղասպանությունից հետո իրենք հայտնվել են Ֆրանսիայում, Վահան Հովիվյանը ընտանիք է կազմել, Ռենե Հովիվը այնտեղ ծնվել է 1929 թվականին և 40-ականներին պատերազմից հետո որոշել են ներգաղթել Հայաստան։ Երկու տարի անց 49-ի հունիսի 14-ին ի թիվս 13,000 հայերի նրանք ևս աքսորվել են Սիբիր, Ալթայի երկրամաս։ Ռենեն տեղափոխվել է Մոսկվա, աշխատել է իր մասնագիտությամբ Մոսկվայում, սովետական շատ հայտնի թերթերում է աշխատել, ուրեմն որպես ծաղրանկարիչ, և նաև մասնակցել է մի քանի մուլտֆիլմերի ստեղծման աշխատանքներին, որոնք այդ տարիներին շատ հայտնի մուլտֆիլմեր էին, մեկը կոչվում էր «Մի հանցագործության պատմություն», և մյուսը բոլորին շատ քաչ հայտնի Չիպոլինո ֆիլմը, որտեղ ինքը նկարիչների շարքում էր։ Վերսո ստուդիան 2011 թվականից սկսել է նախագիծ դարձի շրջանս իյուր խորագրով։ Այն նվիրված է 1946-ից 49 թվականների հայրենադարձությանը։ Նկարահանվել է 3 վավերագրական ֆիլմ։ Նկարահանումներից մեկի ժամանակ խումբը Ֆրանսիայում հանդիպում է Հովիվյանների ընտանիքին և պարզում, որ Ռենեն Ֆրանսիայում շատ հայտնի ծաղրանկարիչ է եղել։ Վերջինիս հանդիպել չեն կարողացել, որովհետև 2005 թվականին նա արդեն մահացել էր։ Ընտանիքի հետ կապ հաստատելու արդյունքում կազմակերպվում է ցուցահանդես Հայաստանում և հրատարակվում է Ռենեի հոր Վահան Հովիվյանի հուշերը դեր զորից մինչև Սիբիր կյանքի ելևէջներ խորագրի ներքո։ Գյումրիում, երբ որ որոշվեց, որ գալերի 25-ում պիտի անենք ցուցադրությունը, Ալեքս Տերմինասյանը, ուրեմն ամեն ինչ արեց, որպեսզի ցուցահանդեսը նաև կատալոգ ունենա։ Ցուցահանդեսի մասին պատմող Ռենեի կյանքի համփոփող գրքի տպագրման համար հովանավորներ ևս եղել են։ Հովանավորներից Միշել Դավոզյանը ապագա տեխնոլոգիս կազմակերպության ղեկավարն է։ Նա Ռենեի ծաղրանկարներին ծանոթ է եղել և անգամ բնօրինակներից մեկն իր մոտ է գտնվում։ Կազմակերպությունս ապագա տեխնոլոգիս հոգնեց, որպեսզի գտնանք այս կատալոգ պատրաստել, որովհետև կարծեմ, որ կարևոր է, որ մեր Ռենե Հովիվը, որ և հայ, և ֆրանսիացի է, և իր աշխատանքը շատ հետաքրքիր է։ Ունենք արդեն ամփոփ մի փաստաթուղթ գիրք, որը անպայման կմնա ու կշարունակվի, ու այս ցուցադրությունը նաև կունենա այլ շարունակություններ, օրինակ մենք անպայման այս ցուցադրությունը պահելու ենք մինչև ապրիլի 1-ը, և ապրիլի 1-ին նոր մոտեցումով արդեն հենց հումորի օրվա հետ կապված նորից պետք է ցուցադրության որոշակի բացում լինի։ Աշխատանքներից մեկում հոր և որդու երկխոսությունն է զետեղված։ Այս նավը դեպի ուր է գնում, հայրիկ, դեպի դժոխք տղաս։ Իսկ ուր կտանի մեզ, դեպի դրախտ։ Ռենեի նավը այժմ հայկական մշակույթի ծովում է, դրախտի ու դժոխքի սահմանակից էլ կմեկնարկի նավարկությունը։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։